ասես քո անունն ազգան ու նե որտեղից ես դու եկել։ Ես Գառնի Գալստյանն եմ, եկել եմ Ստեփանակերտից։ Քանի տարեկան ես? 13։ 13 տարեկան։ Հրավերը դու ո՞նց ես ստացել, ո՞նց ես եկել Երևան։ Դասաշեն համայնքի թանապետը որոշել է, որ արդյոք Ստեփանակերտից եւ Մարտակերտից պետք է երախեն եկան տեսնել այս գեղեցիկ տեսակիրանները, դրա համար է ծախացել։ Ցար դրա մասին ինչ զգացիր, ուրախացար։ Շատ ուրախացա, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ Աշենի թաղաբենին, որ նա կարողացավ այս ծրագիրը իրականացնել։ Շատ լավ, երբ եք դուք եկել Երևան։ Մայիսի 31-ին։ Այսինքն ինչքան եք մնալու։ Մինչև հունիսի 3-ը։ Եվ ուր եք գնալու, ինչերի եք մասնակցել։ Մենք գնալու ենք Կենտանաբանական այգի, Գառնի Գեղարդ, արդեն գնացել ենք Մանումենտ, կարուսելներ եւ այլն, էսի լավ տեղեր։ Շատ լավ։ Առաջին անգամ ես Երևանում։ Հա։ Առաջին անգամ։ Եվ տպավորությունդ ինչպիսին է։ Ես լավ տպավորություն է, ես առաջին անգամ գալիս եմ այստեղ, ընկերներիս հետ, տեսնում եմ այստեղի տեսարժան վայրերը։ Եղավ։